Մեկ կարևոր հայտարարություն ունեմ կապված մշակութային կյանքի հետ։ Ապրիլի 18-ին Կիրակի օրը Beverly Hills-ի Four Seasons Beverly Wilshire հյուրանոցում կանալու է Beverly Hills կինոփառատոնը ամենամյա, եւ որի պարգեւատրման արարողության ժամանակ մեծ արվեստագետներ Սերգեյ Փարաջանովի եւ Միխայիլ Վարդանովի տիկնանց իրենց հսկայական դերի համար, որ կատարել են այս մեծ արվեստագետների կյանքում, տրվելու են պատվավոր մրցանակներ։ Եվ այդ նույն օրը, ապրիլի 18-ին, բոլոր ցանկացողները հրավիրվում են նաև UCLA համալսարան, որտեղ կկայանա tribute, այսինքն իրենց հարգանքի տուրքը կարող են մարդիկ մատուցել Միքայել Վարդանովի հիշատակին։ Ծրագրում նախատեսված է ֆոտոցուցահանդես, լուսանկարչական ցուցահանդես, փոքրիկ համերգ, եւ նաեւ կցուցադրվեն հատվածներ Միքայել Վարդանովի վերջին ֆիլմից Փարաջանը վերջին գարուն։ Այս ֆիլմից հատվածներ կլինեն, ներկայան լինելու որդին, կինը, բավականին հետաքրքիր մարդիկ, արվեստագետներ։ Շատ ցավով պետք է ասենք, որ Միխայել Վարդանովը վերջերս լքեց մեզ, մահացավ, ես նրանց ճանաչել եմ եւ շատ հարգում եմ այս արվեստագետին, առիթ եմ ունեցել աշխատելու նրա հետ, դեռ փոքր է, իհարկե չեմ կարող ասել աշխատել եմ։ Ես եմ ծանոթացել այդ նույն ժամանակ, երբ դու նկարահանվում էիր ֆիլմում փոքր երեխայի, իսկ ես արդեն ծանոթացա որպես քո ծնող նրա հետ եւ իսկապես շատ տպավորված եմ, հրաշալի անձնավորություն էր։ Եվ ինձանից ավելացնեմ, որ Վարդանովը շատ մտերիմ է եղել Փարաջանովի հետ եւ պատահական չի, որ այս տոնակատարությունները միացրել են իրար, եւ Փարաջանով Միքայել Վարդանով նշվում է միասին, որտեղ նրանք կյանքում էլ շատ մտերիմ են եղել։ Եվ Վարդանովը եղել այն եզակի մարդկանցից, որ Փարաջանովը ինչի լքել ամենադժվար պահերին, երբ Փարաջանովը եղել է բանտարկված, Միքայել Վարդանովը միշտ նրան այցելել է, տվել է նամակները, եկել է նկարկա այստեղ։ Այո, հավելյալ տեղեկություններ կարող եք ստանալ այցելելով parajanov.com կայքեջը կամ զանգարելով ձեր էկրաններին երևացող համարով։ Հիշեցնեմ, որ միջոցառումը ապրիլի 18-ին է, այս կիրակի օրը, բաց չթողնեք։ Նաև ասեմ, որ ապրիլի 20-ին հարցազրույց կունենա Միխայել Վարդանովի որդու հետ, Մարտին Վարդանովի հետ, եւ ավելի շատ կհիշենք նրա հետաքրքիր հայրիկին։